Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը Արցախ TV-ին ասել է, որ պատերազմից հնարավոր էր խուսափել, եթե Հայաստանի իշխանությունն ավելի ճկուն քաղաքականություն վարեր Ռուսաստանի հետ։ Կարող էինք խուսափել մեր այն վարած քաղաքականությունը Հայաստան Հանրապետության քաղաքական իշխանության իդեմոս Նիկոլ Փաշինյանի սխալ քաղաքականություններ վարում։ Վիտալի Բալասանյանը հայտարարել է, որ Արցախում այս պահին գործող սահմանները պայմանական են եւ ժամանակավոր։ Լինելու է սահմանների ճշտում, լինելու է մեր ստատուսի հարցը, այն չէ, որ մենք ասկերային շրջանի կամ ամբողջ Ադրուտի շրջանը եւ այլ տարածքներ մնացել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ, թե քաղաքական առումով, թե Հայաստանի և Ռուսաստանի Հանրապետության ռազմաքաղաքական իշխանությունների հետ մենք վերադարձել ենք այդ տարածքները, ուզում եմ մեր ժողովրդին ոչ թե հույս տալ, այլ վստահեցնել, որ մենք այդ աշխատանքները տանելու ենք։ Բալասանյանի խոսքով 92-93 թվականներին Արցախում ռազմական իրավիճակն ու սահմանները ավելի վատ վիճակում էին, քան հիմա։ Այժմ էլ մեծ աշխատանք կա անելու։ Փոխվում է Արցախի կառավարման համակարգը, պաշտպանության բանակը ենթարկվելու է անվտանգության խորհրդին, ստեղծվելու են սահմանապահ զորքեր, պայմանագրային պահեստազոր եւ աշխարազոր։ Մենք զորքերը համալրելու խնդիր ունենք եւ պայմանագրային հիմունքներով կարող եմ ասել բոլորին, բոլորը պարտավոր են ծառայել, վճարվելու են այդ մարդիկ աշխատավարձին ստանալու, ստանալու են բարձր աշխատավարձ, հիմա այս աշխատավարձի չափսը չասեմ, հնչեցնեմ հանդիպման ժամանակ, այդ ամենը բոլորի սրբազան պարտականություն է, պետք է անցնենք սահմանապահ ծառայության։ Մենք առաջիկայում ստեղծում ենք այդ սահմանապահ զորքերը, ունենալու ենք սահմանապահ զորքեր, ունենալու ենք մշտական զորքեր։ Ալիևի հոխորտանքներին Վիտալի Բալասանյանը պատասխանում է հիշեցնելով 94 թվականի հրադադարից հետո հայկական կողմերի վարկը ու զգուշացնում. Հայերի վրա մաթապ տալը վտանգավոր է անձամբ Ալիևի, նրա իշխանության եւ նրա ժողովրդի համար։ Կապրենք, կտեսնենք։ Ադրբեջանի Հանրապետությունը շատ կարճ ժամանակում ինչ իրավիճակի մեջ է հայտնվել։ Չեմ ասի հիմա։ Փակագծեր չեմ բացի, կտեսնենք ինչ իրավիճակի մեջ է հայտնվել։ Մենք կողքից Ղարաբաղերեն ասած թամաշական ենք։ Չի կարելի մաթապ տված։ Արցախում արգելվելու է աղանդավորական որևէ գործունեություն։ Պետական ծառայությունների ու պաշտոնյաների Facebook-յան էջերը փակվելու են։ Պետական աշխատողներն էլ աշխատանքային ժամին սոցցանցեր մտնելու իրավունք չեն ունենալու։ Հունվարի 1-ից Արցախում հաստատվել է ուժեղացված հսկողություն փողոցներում։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։